Բարև ձեզ սիրելի առաջին դասարանցիներ։ էր. Ձեզ հետ նորից ընկեր Պողոսյանն է։ Կարծում եմ, սպասում եք այս հանդիպմանը։ Դե ինչ պատրաստ ենք։ Սկսեցինք։ Այսօր մեր թեման շատ հետաքրքիր է։ Եկեք ուշադին նայենք նկարներին ու կարդանք ուղայած գրված բառը, տեսնենք գլխիկը կընկնեք, թե այդ որ բառի մասին է խոսքը եւ ի՞նչ թեմա ենք մենք ուսումնասիրելու։ Նայում ենք նկարներին, ի՞նչ ենք տեսնում։ Եկեղեցի, գառնոտաճարը, խաչքար, Հանրապետության հրապարակը Սասունցի Դավթի արձանը Գորգ Զինանշանը մեր հերոգին դրոշը հայկական մրկերը նուր ծիրան խաղող եւ իհարկե մեր թեման այսօր Հայաստան թեմայի մասին է խոսքը մեր հայրենիքի Ինչ են հասկանում հայրենիք ու հայաստան ասելով երեխաներ։ Հայրենիքը դա մի անկյուն է, դա մի վայր է, որտեղ ես ավելի ինքնավստահ եմ, որտեղ ես ավելի համർച്ചակ եմ, կանգուն եմ իմ հողի վրա, եւ այստեղ ինձ ոչ ոք չի կարող նեղացնել, քանի որ ես գտնվում եմ իմ հայրենիքում, իմ հող ու ջրի մեջ։ Եվ առաջին բանաստեղծությունը, որը ուզում եմ միասին անդրադառնանք, դա Հայոց լեզուն է։ Նախքան հայց լեզվին անդրադառնալը, եկեք տեսնենք թե ով է հայերենի առաջին ուսուցիչը։ Վստահեմ, բոլորը դեռ ճանաչում եք։ Մեսրոպ Մաշտոցն է, մեր հայերենի առաջին ուսուցիչը, ո ստեղծել է հայերենի դառերը։ Առաջարկում եմ հիմա կանգնենք էկրանների առաջ եւ միասին վերհիշենք այբուբենը։ Դե ինչ, սկսեցինք, արտասանենք այբուբենը միասին։ Ա, բ, գ, դ, ե, զ, է, ա թ ջ ի լ խ ծ կ հ ձ ղ ճ մ ա յ ն ա շ վ չ պ ջ ռ ս վ տ ջ ծ ու պ կ եւ օ ֆ դինչիշեցինք տառերը կարող եք նաև տառանունները գրկնել Իմայկ եկեք հետեւյալ խաղը խաղանք։ Պետք է գտնենք, թե ինչ բարեր են գրված այստեղ։ Դրա համար եկեք ուշադրություն դարձնենք մեջտեղում գրված հո որոնն է հ տարի տառանունն է։ Այսինքն մենք այստեղ տեսնում ենք եւ պետք է կազմել բառեր վանդակներում գրված բառերի հետ։ Եկեք սկսենք վերևից։ Հայ, հայերենասեր, հայերեն, հայորթի, հայաստան, հայուհի, հայերենիկ, հայաշատ։ Այսինքն եկեք հասկանանք, ո՞րն է մեր պետական լեզուն, հայերենը, մենք ազգության ովքեր ենք, հայ ենք, եւ այ էկրանից այն կողմնստած են գեղեցիկ հայրտիներն ու հայուհիները։ Հայրենասեր հայրտիներն ու հայ հայուհիները։ Եվ ցածում ենք գրքերը Edge 35 հայոց լեզու, որի հեղինակն է պատվական Խաչատրյանը։ Դու հնաբար Մեսրոպատար Աղ բյուրի պես ջինջ ու կայտար։ Դու մոր նման միշտ ունկանչող, այր հողի պես միշտ կանաչող։ Դու այնպես կուր, այնպես անբից, եւ ինչ լավ է հասել ես ինձ, թե կորչեիր հանկարծան հետ, ինչպես խոսեր, այրս ինձ հետ։ Եկեք տեսնենք, թե ինչի հետ է համեմատվում հայցլեզուն բանաստեղծության մեջ։ Բանաստեղծության մեջ հայցլեզուն համեմատվում է մոր հետ, մոր նման միշտ ունկանչող, այր հողի պես միշտ կանաչող տուն կանչող եւ ուշադրություն դարձնենք նկարին, առաջին նկարին, որ մայրիկն է երեխաների հետ, հայրենի հողն է, այսինքն հայոց լեզուն, մոր նման տուն կանչող է։ Երկրորդ նկարում երեխաներ Գիգորի աղբյուրն է, այն համապատվում է նաեւ մեր ជីնջուկ այտար աղբյուրների հետ։ Իս ինչպես է հասել հայոց լեզուն մեզ։ Հայոց լեզուն դժվար ճանապարհ է անցել եւ հաղթարելով շատ դժվարություններ հասել է մեզ եւ պետք է պահել այն, պահպանել, խոսել մաքուր ու գեղեցիկ հայերենով։ Եվ եթե հայոց լեզուն չլիներ, մենք չէինք կարող շփվել իրար հետ, հաղորդակցվել եւ խոսել մեր այրենի լեզվով։ Աշադիր նայեք հաջորդ նկարին։ Հաջորդ բանաստեղծությունը, որը ընթերցելու եմ ձեզ համար, կապ ունի հետեւյալ նկարի հետ։ Եկեք նայենք աշադիร์ նկարին ինչ ենք տեսնում։ Հայաստանի քարերը երևաներ, Վերնագիրն է Հայաստանի քարերը։ Այո, Հայաստանում անգամ քարերն են գեղեցիկ։ Մեր երկիրը այդ կողմից Հայաստանի Հանրապետությունը մի քիչ տարածաշրջանը քարքարոտ է։ Այնտեղ որտեղ գտնվում է Հայաստանը քարքարոտ է։ Այստեղ քարերը շատ են, բայց անգամ քարերն են գեղեցիկ։ Եվ գիտեք, դրան արել հայ ժողովրդին ասում են քարից հաց կամող ժողովուրդ, այսինքան անգամ մեր քարքարոտ -कար երկրում աշխատասեր հայը կարողանում է ստեղծել, արարել։ Եվ ցածում ենք H40։ Միասին ընդերցում ենք Հայաստանի քարերի բանաստեղծությունը, որի հեղինակն է Էդվարդ Միլիտոնյանը։ Գունավոր է ու սիրուն Հայաստանում ամեն քար։ Հովիվն է լե زارմանում, որն է ցաղիկ, որը քար։ Ի՞ն տարբերում նա անգամ, որն է քարը, որը գառ։ Պատահել է գարանտեղ, գյուղ է քշել մի մեծ քար։ Գունավոր է ու խելառ Հայաստանում ամեն քար։ Ինչ է կարծում Հովևն իրո՞ք շփոթել է ղառնու քարը։ Իհարկե դժվար է շփոթել, չէ՞ որ քարը կանգուն է, այն չես կարող ղառնպես քշել եւ վերել տուն, բայց ղառներին կարող ենք քշել, բնականաբար, ուղակի համեմատել է քարն ու ղառը իրար հետ, որ գամեր քարերն կարներ են հենց ղառների պես, այդքան ճերմակ են, այդքան գեղեցիկ են ու նաև խոսուն են մեր քարերը դե ինչ եկեք հիմա կազմենք բարակապակցություններ ես ունեմ երկու բար ծաղիկ եւ քար Այդ տրանկ առարկա ցույց տվող բարերն են, իսկ մենք գիտենք առարկաներին, երբ տալիս ենք հatkանը, այն դառնում է բարակապակցություն։ Տեսեք, ամպիկների մեջ գրել են բարեր, հիմա պետք է հավաքենք ծաղկին համապատասխան բարերը եւ քարին համապատասխան բարերը որոնք են։ Ոշադիր կարդանք բարերը. քնքուշ, կարծեր, ճկուն, անուշահոթսկայական, ամուր, դալար։ Հիմա եկեք առանձնացնենք ծաղկինը եւ քարինը։ Եթե աշادرություն դարձնեք, ես ծաղկին վերաբերող բառերը գրել եմ նարնջագույն ամպիկների մեջ, իսկ քարը կապույտ ամպիկների մեջ։ Եկեք կարդանք բառակապակցությունները. քնքուշ ծաղիկ, դալար ծաղիկ, ճկուն ծաղիկ, անուշահոտ ծաղիկ։ Իսկ հիմա կարդանք քարին վերաբերող բառերը՝ կարծեր քար, հսկայական քար, ամուր քար։ Ես կազմեցի բառակապակցություններ երեխաներ։ Դուք կարող եք այս բառակապակցություններով կազմել նաև նախադասություններ։ Այսինքն մենք առարկայից վեցինգ հատ կանիշ։ Հիմա ցածեք ձեր բառատետրերը, միասին պետք է աշխատենք։ Բացատրական բաժնում գրում ենք հոմանիշները, եւ տնային աշխատանքի տետրերում պետք է գրել հաջորդ առաջադրանքը։ Եկեք սովորենք այս բառերի բացատրությունը, որոնք դուրս են բերել երկու բանաստեղծություններից։ Կուր նշանակում է ամուր, հաստատուն, անբից, անարատ, մաքուր, անհետ, անվերադարձ, առանց հետ կթողնելու, խելառ, խելագար, ծուր, գիր։ Հիմա եկեք ասենք մեկ բառով։ Բացեք տնային աշխատանքի տետրերը։ Գրենք այս աշխատանքը նույնպես, սովորենք նաև ոչխարներ արածեցնող մարդ։ Հովիվ։ Հիվանդներ բուժող մարդ։ Բժիշկ։ Շենքեր կառուցող մարդ։ Շինարար։ Հաց թխող մարդ։ Հացդուխ սովորեցնող մարդ՝ ուսուցիչ։ Հիմա կատարենք հաջորդ խաղը։ Պատրաստ եք խաղալու՞։ Փանկախ, ձեզ ցանոթ խաղը պետք է վերականգնել վանկերը, ստանալ բար։ Ըւշադիր, եթե, Ուշադիր։ Եթե ուշադի լինեք, երեխաներ, գլխիկը կընկնենք, որ ես այն առանձնացրել եմ նաև գույներով։ Կարթանք կապույտ գույնի բարը։ Թել, հա՞, այսպես բարը չի ստացվի։ Ես կդասավորեմ վանկերը, հա՞, թել։ Հիմա դեղին գույնով բարերը։ Բարը։ Պա, բա, տերազմ։ Իսկ հիմա նարնջագույնը փախ, չել։ Կարողացեք ինքեդ հավասար կազմել։ Ապրեք։ Հիմա եկեք հիշենք, ո՞ներ կոչվում է ավանդ բար, ո՞ներ կոչվում բազմավանդ բար։ Այն բարերը, որոնք ունեն մեկ վանք, այդ բարերը կոչվում են միավանդ բար։ Միավանդ բարերում կան թ ամենը մեկ զայնավոր հնչյուն։ Որքան զայնավոր հնչյուն, այդքան էլ վանք։ Մեկից ավելի ձայնավոր հնչյունների դեպքում արդեն դա բազմավանկ է, այսինքն մեկից ավելի վանկ ունեցող բառերը կոչվում են բազմավանկ։ Երկու վանկ, ասենք, երկվանկ, 3 վանկը երրավանկ, եւ այդպես շարունակ։ Հիմա ուրشادիր, առած ձայնավոր հնչյունի չենք կարող վանկ կառուցել, կազմել։ Եթե զայնավոր հնչունը չկա երեխաներ, ուրեմն դա գախտնավանկի ըն է, որը չի գրվում, բայց լսվում է, եւ այն հայտնվում է երբ բառը բաժանում ենք վանկերի։ Կարթենք միավանկ բառերը. աճ, դուրս, արձի, գալտուն, պատցուն, ծարտանց, մեկքիթ։ Կարթենք բազմավանկ բառերը. ընկեր, գրիչ, տնկի, աղвес, ընտանիք, ասֆալտ, পাড়ուհի, դրոցական, պարտենկոտություն։ Դուք կարող եք այս բառերը բաժանել վանկերի եւ տեսնել թե յուրաքանչյուր բանկ қанի վանկ ունի։ Եվ ամփոփենք այսօրվա մեր թեման։ Ոշադրություն դարձրեք թերchnագրերին, կարող եք ձեր անվան տառերը հենց այսպես թերchnագրերով նկարել, որպես գործնական աշխատանք եւ տեսնենք թե ինչ սովորեցինք մենք այս երկու բանաստեղծություններից։ Ա Հայի համար հայոց լեզուն այն է, ինչ որ մարտի գնացող զինվորի համար զենքը։ Ա Հայոց տառերը ապրում են աստո սրտում։ Ա Հայոց լեզուն հայի զենքն է։ Նա է հայն հայ պահում։ Հայ ժողովուրդ նշանակում է հայոց լեզու, իսկ հայոց լեզու հայ ժողովուրդ։ Այո։ Խոսենք հայերեն, խոսենք գրագետ, մաքուր հայերենով, պահպանենք մեր լեզուն, քանի որ հայոց լեզուն մեզ հասել է շատ դժվար ճանապարներով։ Այսքանը սիրելի երեխաներ։ Շնորհակալություն, որ ոշադիր հետևում եայիք։